Աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության բոլոր հերախոսահամարները զբաղված են։ Այս օրերին տասնյակ հազարավոր քաղաքացիներ փորձում են ճշտել, կարող են օգտվել աջակցության որևէ ծրագրից թե ոչ։ Այդ նպատակով նախարարությունը գործարկել է online.ssa.am կայքը, որտեղ քաղաքացիները մուտք գործելով եւ անձնական որոշ տվյալներ մուտքագրելով կարող են շատ հեշտությամբ պարզել, հանդիսանում են այդ ծրագրերից որևէ մեկի շահառուն թե ոչ։ Կորոնավիրուսի հետևանքները մեղմելու նպատակաուղված սոցիալական աջակցման ծրագրերը 5-ն են։ Նախատեսված տարբեր թիրախային խմբերի ու ոլորտների համար։ Հաշվարկվել է, որ դա հենց այն զանգվածն է, որը արտակարգ դրության եւ բոլոր սահմանափակումներով պայմանավորված ամենաշատն է տուժել, նաեւ սոցիալական խոցելի խմբերն են։ Եվ երբ արդեն իրենց անունը կգտնեն նաեւ այն բանկի անունը, որտեղ փոխանցվել է գումարը, եւ պարզապես պիտի իրենք անձնագրով կամ անձահաստատող փաստաթղթով մոտենան բանկ։ Այսպես նախարար Զարուհի Բաթոյանի դիտարկմամբ շահառուների ամենալայն ընդգրկում կունենան մասնավորապես 8-րդ եւ 9-րդ ծրագրերը։ 8-րդը վերաբերում է այս իրավիճակում կարելի ասել կատվածահար եղած ոլորտներին՝ տուրիզմ, հյուրանոցային բիզնես, մանրածախ առևտուր, հանրային սնունդ, գեղեցկության սրահներ։ Գրանցված աշխատողներին, այսինքն եթե այդ գրանցված աշխատողը հյուրանոցային, հանրային սննդի այս նշված ոլորտի աշխատակիցներն են։ 9-րդ ծրագիրը վերաբերում է այն երեխաներին, որոնց ծնողները առհասարակ աշխատանք չունեն։ Այս երկու ծրագրերի շահառուները պետք է օնլայն դիմում լրացնեն, ապա հաստատվելու դեպքում գումարը ստանան բանկից։ Ամենամեծերի դեպքում մենք սահմանել ենք դիմումով, որպեսզի մենք կարողանանք ինֆորմացիան ունենալ քաղաքացուց, այսինքն ավելի հասցեական լինի եւ այդտեղ նաեւ սխալվելու հավանականությունը շատ ավելի քիչ է։ Աջակցության մյուս 3 ծրագրերի շահառուները դիմում լրացնելու դրա ձևի բովանդակության վերջնաժամկետի վերաբերյալ ցայտնոտի մեջ ընկնելու կարիք չունեն։ Պետական գերատեսչությունների միջև տվյալների փոխանակումը նրանց ազատում է այդ հոգսից։ Առանցքում իհարկե պետեկամուտների կոմիտեի բազան է, որտեղ ունենք մենք բոլոր մեր երկրի աշխատակիցների տվյալները, թե ով երբ, որտեղ է աշխատել, երբ է ազատվել աշխատանքից։ Դիմում չպահանջող այս 3 ծրագրերի շահառուները նրանք են, ովքեր համապատասխանում են 4-րդ, 6-րդ եւ 7-րդ միջոցառումների պայմաններին։ Եթե խոսենք 4-րդ ծրագրի մասին, այսինքն այս ծրագիրը վերաբերում է մինչև 14 տարեկան երեխա ունեցող այն անձանց, որոնք աշխատանքից ազատվել են 20 թվականի մարտի 13-ից 25-ը ընկած ժամանակահատվածում։ Ծրագիրը միանվագ աջակցություն է տրամադրում յուրաքանչյուր երեխայի համար 100,000 դրամ։ 6-րդ միջոցառումը վերաբերում է կրկին մասնավոր հատվածում գրանցված երեխա չունեցող եւ անցած ամսվա 2-րդ կեսին աշխատանքից ազատված քաղաքացիների որոշ բացառություններով։ Այս ծրագրով աջակցությունը կկազմի միանվագ 68,000 դրամ։ 6-րդ ծրագրի ուրեմն հիմնական շահառուները ամբողջությամբ ցանկը պատրաստ է, վճարումները փոխանցված են բանկեր։ 7-րդ միջոցառումը վերաբերում է հղի կանանց, որոնց ամուսինները մարտի 13-ից 30-ի հատվածում ազատվել են աշխատանքից ու նոր աշխատանքի չեն անցել, նաև միայնակ հղիներին, որոնք առհասարակ աշխատանք չունեն։ Աջակցությունը միանվագ 100,000 դրամ է։ Սա չի վերաբերում այն հղի կանանց, որոնց եթե ամուսնացած են ունեն ամուսին, որոնց ամուսինները ընդհանրապես չեն աշխատել։ Այսուհանդերձ կան խմբեր, որոնք դրամական որևէ աջակցությունից չեն օգտվի, թեև պակաս ուժած չեն իրավիճակից, եւ որոնք 0 դրամ ամսական եկամուտով պիտի այս ընթացքում գոյատևեն կամ ճգնաժամը հաղթարելու համար հերթական սպառողական վարկի բեռը շալակեն։ Կարինեն աշխատում է մասնավոր մանկապարտեզում, գրանցված է։ Կորոնավիրուսի տարածման վտանգի առաջին ալիքի հետ փակվել են հենց կրթական ու նախակրթական հաստատությունները, համարը ամբողջ մարտ ամիսը չի աշխատել։ Ամուսինը օրավարձով աշխատում է շինարարությունում, երկուսն էլ հիմա պարապուրդի մեջ են։ Գործից չեն ազատել, փարկել են տուն, անժամկետանը նստած են, կետ ոնց է գործից ազատվողին աջակցություն հասնում է, իսկ մեզ, որ անժամկետունը նստած ենք, ես գումար չեմ ստանալու եւ հիմա ոնց եմ պահելու իմ ընտանիքը փոքր երեխաներին։ Սարգիսը տան միակ կերակրողն է հանրային տրանսպորտի աշխատանքի դադարեցումից հետո, ինքն էլ է տանը նստած։ Ես երթուղայինի վարորդ եմ, որ թողեն աշխատենք, ոչ չեն ոչել, ինչ որ աջակցություն կա։ Այդ ոնց է տուրիզմի հոբերներին կա, Վարսավիրանոցներին աջակցություն կա, սննդի ոլորտի աշխատողներին հասնում է այդ օգնությունը, տրանսպորտի վարորդներին չի հասնում այդ աջակցությունը։ Տարմիակ աշխատողը ես եմ, իմ 3 երեխաներին, հիմա չգիտեմ ոչ պայմ։ Նախարար Բաթոյանը պարզաբանում է, որ մեզ դիմաց քաղաքացիներին այս պահին եղած ծրագրերով աջակցություն չի սպասվում։ Պեկում պարզաբանում են, ինչու է կառավարության ուշադրությունը կենտրոնացել աշխատանքից ազատվածների, ոչ թե պարապուրդում գտնվողների վրա։ Հարկային մարմնի տվյալներով ստեղծված արտակարգ պայմաններում մասնավոր հատվածի եւ ամենատուժած
համարվող ոլորտի շատ գործատուներ շտապել են մարդկանց ազատել աշխատանքից, որպեսզի խուսափեն աշխատավարձի կամ պարապուրդի դեպքում վճարման պարտավորություններից։ Բայց աշխատանքից զրկվածներն էլ կօգտվեն պետական աջակցությունից, եթե գրանցված են եղել։ Եթե այդ ոլորտներում կան աշխատակիցներ, որոնք այս պահին չգրանցված են, իհարկե սկզբնական փուլում այդ օգնության հնարավորությունից նրանք չեն օգտվելու։ Պետեկամուտների կոմիտեի փետրվարի տվյալով մեր երկրում եղել է ավելի քան 616,000 աշխատատեղ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ այն ավել է մոտ 42,000-ով, 2018-ի համեմատ 89,000-ով։ Սրանք ավելացած աշխատատեղեր են, թե չգրանցվածներն են, ջրի երես դուրս եկել, հարկային մարմինը դժվարանում է տարանջատել։ Իհարկե սա լավ առիթ չէ, բայց առիթ է որպեսի գործատու և աշխատակից հարաբերություններում աշխատակիցները գրանցվեն օրենքով սահմանված կարգով, ինչի վերաբերյալ տարիներ շարունակ ՊԿՀ հորդորներ է իրականացնում։ Ռաֆիկ Մաշադյանի կարծիքով նոր իրավիճակը պետք է որ ստիպի թե գործատուին, թե աշխատողին վերանայել աշխատանքը գրանցելու նկատմամբ վերաբերմունքը։ Ճիշտ կանեն, եթե չհարմարվեն ու չհամաձայնեն ինչ-ինչ մուտք գործարքների ու ներքին պայմանավորվածությունների։ Հուսով եմ, որ նաև այն աշխատակիցները, որոնք ժամանակին իրենց համաձայնությունը տվել են առանց սահմանված կարգով գրանցվելու աշխատանք կատարելու, գուցե կստատվեն և իրենք էլ կհորդորեն գործատուներին, որպեսզի սահմանված կարգով աշխատանքային պայմանագրերը նրանց միջև կնքվի։ Աշխատանքի օրինական գրանցում չունենալու խնդրով այս օրերին ՊԵԿ-ում ստացված բողոքները շատ չեն, բայց կանխատեսվում է, որ դրանց թիվը կտրուկ կարող է աճել, երբ մարդկանց մի ստվար զանգված կհայտնաբերի, որ աջակցությունից չի օգտվելու հենց այդ պատճառով։ Եթե ծրագրերից մեկի պահանջներին համապատասխանում եք, բայց գրանցված չեք, աջակցության հույսերը պիտի կապեք գործատուի հետ։ Վերջիների համար մշակվել է տնտեսական աջակցության 5 ծրագիր։ Առկա են այն գործիքները պետական աջակցության, որոնք որ իրենցից ներկայացնում են թերևս փոխարու միջոցներ և շատ դեպքում անվճար փոխարու միջոցներ, որպեսզի արտավորությունները կարողանան կատարել և չդադարեցնել իրենց գործունեությունը։ Տնտեսվարողներին ուղղված ծրագրերի հիմքում հիմնականում ցածր տոկոսադրույքով կամ անտոկոս արտոնյալ վարկերի տրամադրումն է, որոնց միջոցով տնտեսվարողներին հնարավորություն կտրվի լուծել և կազմակերպության և աշխատակիցների ֆինանսական խնդիրները։ Օրինակ, աշխատավարձերի վճարման նպատակով վարկը անտոկոս է։ Դրանք առաջին 2 տարվա համար իհարկե անվճար փոխարու միջոցներ են, եթե խոսում ենք օրինակ երրորդ միջոցառման շրջանակներում։ Առաջին միջոցառման շրջանակներում կրկին այն հատվածը, որը որ սուբսիդավորում կամ համաֆինանսավորում է կառավարությունը և որը նախատեսվում է աշխատակիցներին վճարելու համար, նույնպես 100% է։ Բայց 100% դեռ չի նշանակում, որ անվերադարձ։ Ես ինչ իմանամ, իմ գործատուն կգնա վարկ վերցնի, որ ինձ էլ այդ գումարից ինձ աշխատավարձ տա։ Առանց այդ էլ անընդհատ ասում են վարկեր ունենք, չեն կարողանում վճարումներ անենք։ Շատ բարդ է այս իրավիճակում կանխատեսումներ անել, բայց միայն սոցիալական խնդիր լուծելու համար միշտ չէ, որ կազմակերպությունը այդ քայլին կգնա, որովհետև ի վերջո այդ բեռը վերադարձնելու այդ գումարը ծանրանում է կազմակերպության ուսերին։ Նաիրա Մարգարյանի դիտարկմամբ առավել մեծ հետաքրքրություն է դրսևորվում երրորդ ծրագրի նկատմամբ, որը շատ հարմար է փոքր ու միջին ձեռնարկատիրության համար։ Ըստ այդմ 24-ից 50 միլիոն դրամ տարեկան շրջանառություն ունեցող կազմակերպություններին հնարավորություն կտրվի ստանալ նախորդ տարվա շրջանառության մինչև 10% չափով վարկ։ Վարկը դրամադրվում է 36 ամսով 3 տարով, որից առաջին 2 տարին իրենք բոլորովին անվճար են, և միայն երրորդ տարում 10% դրույթ։ Այս պահին այ երրորդ գործիքով մենք ունենք 550-ից ավել հայտեր, շատ ակտիվ է պրոցեսը և տնտեսվարողները հետաքրքրված են։ Այլ ծրագրերով նախատեսվում է կառավարության կողմից սուբսիդավորման համավճարի այլ տարբերակներ։ 5-7-ի հաստատվեց աջակցության 10-րդ ծրագիրը, որի թիրախը միկրոբիզնեսն է։ Ծրագրերից 5-րդը ամենապարկեշտ գործատուների համար է։ Այն տնտեսվարողները, որոնք որ այս ընթացքում չեն կրճատել իրենց աշխատակիցներին կամ իրենց աշխատակիցների աշխատավարձը, կարող են ստանալ յուրաքանչյուր 5 աշխատակիցների միջին աշխատաչափով հատուցում։ Ըստ իրավասունների, թե տնտեսական և թե սոցիալական աջակցության ծրագրերում նախատեսվել են նաև մեխանիզմներ խորամանկների մուտքը արգելափակելու համար։ Իսկ ՊԵԿ-ն էլ հաստատակամ է բացահայտելու իրենց պարտականություններից ամենաանհավանական եղանակներով խուսափել պատրաստվող գործատուներին։ Այդ դեպքերի համար ունեն հստակ պատժամիջոցներ։ Նելի Հարությունյան, Վահան Գունոյան, Սուրանյանց։